Շիրակ Թորոսյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգարժան կառավարություն, հարգելի գործընկերներ, հարցս վերաբերվում է պետական եկամուտների կոմիտեի մի նախագծին, որը փորձ է անում կարգավորել Հայաստանի քաղաքացիների և երկխաղաքացիների վերացական պետհամարանշնով մեքենաների օգտագործումը Հայաստանի տարածքում։ Ճիշտ է, նախագիծը միտված է կարգավորելու այդ խնդիրը, բայց այն իր մեջ պարունակում է բավականաչափ լուրջ հիմնախնդիր։ Նախ նշեմ, որ 2011 թվականից, եթե չեմ սխալվում, Հայաստանում արգելվեց Հայաստանի քաղաքացիների կողմից վերացական պետհամարանիշներով ավտոմեքենաների օգտագործումը։ Հետո անհասկանալի պայմաններում 2015-ին սողանք ստեղծվեց, որով ինչ-ինչ ապահովագրական հիմքով մարդիկ կարողանում են նույնիսկ վերացական պետհամարանիշով մեքենաներ բերել այստեղ։ Հիմա փորձում է կարգավորվել, ընդ որում կարգավորում է հետևյալ կերպը, որ ավտոմեքենայի մաքսաձերծման գնիչափով մարդը պետք է գումար սառեցնի, որպեսզի իրավունք ունենա Հայաստանում օգտագործել այդ մեքենան։ Խոսքը Հայաստանի քաղաքացիների մասին է։ Երբեմն այդ սառեցված գումարը ավելի մեծ է լինում, քան բուն ավտոմեքենայի գինը, և սա իսկական խնդիր է։ Էլ չեմ ասում երկխաղաքացիների մասին, ովքեր լինելով երկու երկրի քաղաքացի, իրավունք ունեն այս կամ այն երկրի մեքենայով երթևեկելու։ Ճիշտ է, միանշանակ կողմ եմ, որ այս հարցը պետք է կարգավորվի, բայց կարգավորվելուն զուգընթաց պետք է մենք հաշվի առնենք արդեն գոյություն ունեցող փաստը և արդեն ովքեր տիրապետում, տնօրինում օգտագործում են մեքենաներ, նրանց վերաբերյալ պետք է այլ որոշում կայացվի, կարծում եմ, և այլ որոշում և ընդհանրապես արգելվի մյուսների համար վրացական պետհամարանշնով մեքենաների ներգրումը և օգտագործումը։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, հարցի համար։ Նախ ասեմ, որ մենք մեծագույն հարգանք ունենք վրացական ամեն ինչի, այդ թվում պետհամարանիշերի նկատմամբ, բայց պիտի նկատեմ, որ խոսքը բոլորովին ուրիշ բանի մասին է, որ Հայաստանի Հանրապետությունում օտարերկրյա պետհամարանիշով ավտոմեքենաներ օգտագործելու ժամկետներ և կարգեր կան։ Եվ մենք գիտենք, որ այդտեղ խոսքը ոչ թե վրացական պետհամարանիշերով ավտոմեքենաներ ունենալու մասին է, այլ Հայաստանի Հանրապետության նկատմամբ ունեցած հարկային պարտավորությունները չկատարելու մասին է։ Ես ուզում եմ ասել, որ որևէ պատճառաբանությամբ Հայաստանի Հանրապետության նկատմամբ հարկային և մաքսային պարտավորությունները չկատարելը մեզ համար անընդունելի է։ Դուք ասացիք, որ նրանք արդեն ունեն, եթե մարդիկ ունեն, նրանք Վրաստանի ռեզիդենտ են և Վրաստանում իսկապես իրենց դա բնական վիճակն է, վրացական պետհամարանիշերով ավտոմեքենաներ ունենալու, օրենսդրությունը կարգավորում է, իսկ նրանք, ովքեր դա օգտագործում են որպես հարկերից խուսափելու միջոց, միանշանակ դա պետք է ամենակոշտ ձևով այդ հարցը կասեցվի։ Ես իմիջիայլոց ասեմ, այդ պատմության այդ որոշակի առնչություն ունեմ, որտեվ երբ որ տեսա, որ Հայաստանում վրացական պետհամարանիշերով մեքենաները ավելացել են, շատ ուրախացա, մտածելով, որ մեր, այսպես ասած, միջ կապերը, զբոսաշրջային հոսքերը և այլն ակտիվանում են, և հետաքրքրվեցի և պարզվեց, որ դա իրականում մաքսային պարտավորություններից խուսափելու համար է։ Էլի եմ ասում, իմ դիրքորոշումն այն է, այս և մնացած բոլոր դեպքերում Հայաստանի Հանրապետության նկատմամբ հարկային և մաքսային պարտավորություններ կատարել չկատարելու վերաբերյալ ես որևէ կոմպրոմիս չեմ պատկերացնում։ Եթե մենք գնալու ենք կոմպրոմիսների, ուրեմն մենք անընդհատ գնալու ենք կոմպրոմիսների, դա նշանակում է, մենք ասում ենք, մենք այդքան է պետություն չենք։ Ես համաձայն չեմ այդ դիրքորոշման հետ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, որ հենց դուք արձագանքեցիք խնդրին։ Ես ամբողջովին ընկիսում եմ ձեր դիրքորոշումը, ուղղակի խնդիրը հետևյալի մեջ է։ Մենք այսօր այդ մարդկանց առաջարկում ենք պայման, որը անհամատեղելի է նրանց հնարավորությունների հետ։ Կրկնում եմ, հաճախ ավտոմեքենայի գնից բարձր մաքսաձերծման գումար է պահանջում սառեցնել։
Խնդիրը կարգավորման մեխանիզմի մեջ է, այսինքն ստեղծենք այնպիսի մեխանիզմ, որ ինքը կատարի իր հարկային պարտավորությունները, բայց դա չլինի չափից դուրս։ Եվ այս պահից արգելել ցանկացած մյուսների հնարավորությունը, եւ նաեւ հաշվի առնենք երկհաղաքացիների գործոնը։ Սրա մասին է խոսքը։ Իսկ այն, որ պետք է կատարեն պարտավորությունները, Հայաստանի մի քաղաքացի պետք է մաքսազերծի իր մեքենան, մյուսը ոչ, դրա դեմ մենք վաղուց պայքարել ենք եւ միշտ պահանջել ենք դա։ Եվ ակնկալում եմ 2015-ին անհասկանալի պայմաններով սողանց կստեղծվեց։ Ովքեր էին շահում դրանից, ինչ էին անում, ես չգիտեմ։ Չեմ խորացել կամ կարելի է հասկանալ։ Ուղղակի մարդը ունի մեքենա, որը արժի $8,000, մաքսազերծման գումարը երբեմն կազմում 4-5 միլիոն դրամ, որ ինքը պետք է սառեցնի։ Սրա մասին է խնդիրը։ Այստեղ ձևը գտնենք, պարոն վարչապետ, շնորհակալեմ։ Պարոն Թորոսյան, ամենայն հարգանքով, մարդը պետք է վարի այն մեքենան, որը իր հնարավորությունների սահմանում է։ Ես օրինակ ունեմ եւ ունեցել եմ մեքենա, դրանք այն մեքենաներն են, որոնք իմ հնարավորության սահմաններում է։ Դա չի նշանակում, որ ասենք այն մարդիկ, որ վարում են ինչ որ մեքենա, մտածում են, որ դա աշխարհի ամենալավ մեքենան է։ Ամեն մարդ պետք է վարի այն մեքենան, որը իր հնարավորության սահմանում է։ Եվ կներեք, այդ սառեցման գումարը այդքան մեծ է դրված, որպեսզի մարդը նախընտրի գա նորմալ իր մեքենան, մաքսազերծի Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ վերաբերում է երկհաղաքացիներին, էլի ամենայն հարգանքով, ես ինչքան գիտեմ, Վրաստանի Սահմանադրությունը եւ Օրենսդրությունը երկհաղաքացիության հնարավորություն չի տալիս, Այդ առանձին դեպքով, ուրեմն առանձին դեպքով քննարկենք, ավելի ճիշտ ոչ թե երկհաղաքացիությունը կստուգենք, այլ Վրաստանի քաղաքացի լինելու հանգամանքը։ Եթե Վրաստանի քաղաքացի է մարդը, եւ սահմանված ժամկետով ինքը իր մեքենան օգտագործում է, որևէ մեկը չի կարող խոչընդոտ առաջացնել բոլոր քաղաքացիներին, ասենք, լավ, դե որ տենցա գնացեք օտարերկա համարանիշեր հանեք եւ Հայաստանի Հանրապետության հարկ մի վճարեք։ Ինչքանով է դա պետական մոտեցում։ Ես կարծում եմ, որ էլի եմ ասում, բուն տեքստը իհարկե նախագիծը նայենք, որ հնարավորինս տրամաբանական լինի, հնարավորինս, այսինքն, տրամաբանությունից զուրկ չլինի, բայց բանի ուղղության առումով, ռազմավարության առումով, ես կարծում եմ, դա միանշանակ պետք է անել ամենայն հարգանքով մեր այն քաղաքացիների նկատմամբ, ովքեր վարում են վրացական համարանիշերով ավտոմեքենա, և ամենայն հարգանքով վրացական պետհամարանիշերի նկատմամբ։